Բարև ձեզ, եթերում իրավունքի լուրերն են, այժմ համառոտ։ Նիկոլը վաղուց էր ուզում ազատվել բանակի ու ԱԱԾ-ի ղեկավարներից, ինչ փուլում է բիոլաբորատորիաների վերաբերող հայ-ռուսական պայմանագիրը։ Նիկոլ Փաշինյանը երազում է Հայաստանում հաստատել ֆաշիստական դիկտատուրա։ Նորանշանակ ոստիկանապետի հարազատները ոգևորված չեն իրենց որդու պաշտոնով։ Գործ տալու նուրբ արվեստը մշակույթում։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Իրավունք.com-ը գրում է. Արտակ Դավթյանի որդու հարսանիքը միայն պատրվակ էր վերջինիս պաշտոնից հեռացնելու համար։ Իրականում Նիկոլի ու Արտակ Դավթյանի հարաբերությունները լարվել էին և Նիկոլը չէր վստահում բանակի շտաբի պետին։ Նա վախենում էր, որ բանակը կարող է գնալ երկրում ռազմական հեղաշրջման։ Բանն այն է, որ ժամանակին Նիկոլը Արտակ Դավթյանին շտաբի պետ է նշանակել, հույս ունենալով, որ վերջինս իր կապերով կարող է ապահովել ռուսների հետ համագործակցությունը և կմեղմի ռուսների բարկությունը Նիկոլի հանդեպ։ Բացի այդ, Նիկոլի արևմտյան տերերը իրենից վաղուց էին պահանջում բանակում և ԱԱԾ-ում պաշտոնի դնել այնպիսի մարդկանց, ովքեր Ռուսաստանի համապատասխան կառույցների հետ կապեր և գործնական վստահելի հարաբերություններ չունեն։ Այնպես որ պետք է սպասել և բանակում և ԱԱԾ-ում կադրային լուրջ զտումների և չեն բացառվում նաև աղմկահարույց բացահայտումներ և քրեական գործեր։ Մանրամասները իրավունք.com կայքում։ Ռուսաստանի օրվան ընթառաջ Հայաստանում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինն այսօր հանդես է եկել առցանց ասուլիսով։ Ի թիվս բազմաթիվ այլ հարցերի դեսպանը պատասխանել է նաև իրավունքի հղաց հարցերին, մանրամասները դիտեք տեսանյութում։ Тогда перейдём к вопросу газеты «Иравунк». В 2019 году министр иностранных дел России Сергей Лавров в ходе совместной пресс-конференции со своим армянским коллегой Заграбом Нацаканяном заявил в Ереване, что текст меморандума между Арменией и Россией по биологическим лабораториям завершен, и сейчас документ проходит межведомственные соглашения на каждой стороне. Лавров отметил, что в ближайшее время договор будет подписан. На какой стадии находится он сейчас? Ну, наверное, автор вопроса, может быть, помнит, да, было заявление на этот счет и представителя официального МИД Армении, что это, как бы, вопрос находится на межведомственном согласовании, но сейчас все это приостановлено вот в связи с эпидемиологической ситуации. Что касается российской стороны, то, конечно, мы рассчитываем на скорейшее завершение переговоров и согласование с нашими армянскими партнерами этого меморандума. Мы уверены, что подписание меморандума, выполнение его благотворно скажется на санитарно-эпидемиологическом благополучии России, Армении, да и всего постсоветского пространства. Долгое время рассматривается вопрос открытия альтернативной дороги Верхнему Ларсу. Есть ли подвижки? То же самое примерно спрашивают и корреспондент газеты «Голос Армении». Обсуждаются ли в ходе встреч на высшем уровне вопросы обеспечения максимальной эффективности и транспортно-логистической безопасности Армении и преодоления инфраструктурного разрыва между Арменией и ключевыми членами ЕС? Когда ожидать конкретных решений? Ну, тема вот транспортного сообщения, конечно, она является темой, которая постоянно присутствует в нашем двустороннем диалоге. Я знаю, что и вот ситуация на Верхнем Ларсе, она, в общем, и на уровне так руководства правительства обсуждалась и принимались конкретные решения. Что касается по тому, чтобы, ну, по разрешению каких-то проблемных ситуаций, но что касается альтернативной дороги, то здесь, в общем-то, это вопрос, который зависит не только
от России, да, мы знаем, что вот есть, так сказать, вариант, скажем так, маршрута через Южную Осетию, но здесь это, в общем-то, вопрос такой очень чувствительный, непростой, связанный в том числе и с позицией грузинской стороны. То есть, насколько я знаю, обсуждения этого вопроса идут, в том числе вот в плане реализации соглашения 2011 года между Россией и Грузией по оформлению таможенному вот, грузопотоков. Но, в общем, пока, насколько мне известно, ну, вопрос не, пока, такого значимого продвижения нет. Ну, поскольку, в общем, вопрос достаточно чувствительный для грузинской стороны, там есть... Это все завязано, мы сами понимаем, на ряд непростых вопросов. Но это в повестке дня, и мы, естественно, работаем над этим. Кроме того, естественно, и не уходит из повестки дня и, скажем так, возможность использования и паромной переправы. То есть это, ну, то есть весь комплекс вопросов, он находится как бы в поле зрения. И, ну, то есть это действительно предмет нашей заботы общей. Երեք ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ճեպազրույցի ժամանակ ի պատասխան ՀԴ-ի կորոնավիրուսի թեմայով ԱԺ-ի հատուկ նիստ հրավիրելու և լուծումներ գտնելու մասին հարցին նշեց, որ ՀՀ-ում ոչ միայն առողջապահական կորոնավիրուս է տարածվում, այլև քաղաքական կորոնավիրուս, որը կբերի այդպիսի բացիլի հատկանիշ ունեցող քաղաքական և հասարակական ուժերի քաղաքական մահվան։ Շատերի կարծիքով նմանօրինակ բարամթերքի կիրառումը սազական չէ երկրի վարչապետին։ Այս մասին իրավունք կոմը զրուցեց քաղաքագետ Գագիկ Համբարյանի հետ։ Քաղաքագետն իր խոսքում նշեց, որ Նիկոլ Փաշինյանը բազմիցս ապացուցել է, որ բռնատիրական նկարտումներով օժտված գործիչ է, անգամ չի էլ թաքցնում, ուղղակի ես զարմանում եմ մի բանի վրա. Նիկոլ Փաշինյանը ինչպես է պատկերացնում քաղաքական դաշտը, որ լինեն միայն ինքն ու իր կուսակցությունը և չլինի ընդդիմություն, Նիկոլ Փաշինյանը հավանաբար երազում է Հայաստանում հաստատել ֆաշիստական դիկտատուրա և արգելել բոլոր տեսակի քաղաքական ուժերի, հասարակական կազմակերպությունների գործունեությունը, բացի իր սիրելի և անկրկնելի տգետներով, դիլետանտներով բաղկացած կուսակցությունից։ Գագիկ Համբարյանի դիտարկմամբ Նիկոլ Փաշինյանը ուզում է հայաստանյան քաղաքական դաշտը սարքել մեկ դերասանի թատրոն։ Իրավունք կոմը գրում է, ինչպես ավելի վաղ հայտնի դարձավ, Հայաստանի Հանրապետությունը նոր ոստիկանապետ ունի, սակայն պարզվում է, որ նորանշանակ ոստիկանապետի հարազատներն ու ծնողները այնքան էլ ոգևորված չեն իրենց որդու նոր պաշտոնով։ Իջևան քաղաքում շրջանառվող լուրերի համաձայն, նորընտիր ոստիկանապետ Վահե Ղազարյանի ընտանիքի անդամները, մասնավորապես հայրը, պարոն Ռոբերտ Ղազարյանը, իր նեղ շրջապատում հայտնել է իր մտահոգությունները այն մասին, որ Նիկոլ Փաշինյանի հետ աշխատելը կարող է ծանր և անդառնալի վնասներ հասցնել իր որդուն։ Վերջին երկու տարվա ընթացքում գործ տալու նուրբ արվեստը Հայաստանում ծաղկունք է ապրում։ Սկզբում դա վարդ արտացոլվեց հենց մշակույթում, երբ մշակույթի ոլորտում մեկը մյուսին հրմշտելով անանուն նամակներ էին ուղարկում թատրոն, նախարարություն և հազար տարվա իրար հետ հաց կիսած ընկերոջը, այսպես ասած, փուրն էին տալիս, ու արդյունքում դրամաշնորներ կամ լավագույն դեպքում պաշտոններ էին շռայլվում լավագույն գործ տվողին։ 2019 թվականի սկզբին իրավունքի հետ ունեցած զրույցներից մեկում ՀՀ ժողովրդական արտիստ Երվանդ Ղազանչյանը մեծ ցավ էր ապրում, որ այդ երևույթը կրկին ակտուալ է դարձել մեր կյանքում։ Ես վախենում եմ այս Facebook կոչված աղբանոցից, որտեղ ում մտքով ինչ անցնի գրում է, առանց իրեն նայելու, նկատողություններ է անում, դաս է տալիս։ Այս ամենի մեջ նույնիսկ Պավլիկ Մարոզություն եմ տեսնում։ Եղբայր, դու ուրիշ կերպ ես մտածում, ես այսպես, բայց դա չի նշանակում, որ քեզ ատում եմ, առավել ևս այս երկիրը չեմ սիրում։ Փաստորեն գրեթե 1.5 տարի առաջ ժողովրդական արտիստն այս օրերի մեջ 1937 թվականի բռնապետության նշուրներ էր տեսնում։ Հիմա շատ եմ ուզում, որ մեկս մյուսիս հանդեպ ստուգողներ չպահանջենք։ Շատ եմ ուզում, որ Հայաստանը աշխարհում, որը հիմա չգիտես ինչու ասում են նոր Հայաստան, ավելի զգոն լինենք։ Ամբողջությամբ կարդացեք վաղվա տպագիր իրավունքում։ Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։
հեռախոս 091 909 919.